Դարեր շարունակ հայ ժողովուրդը իր թշվառ բախտի գերին դառնալով ժամանակ առ ժամանակ փոխել է իր բնակավայրը ու առաջինը կառուցել է հավատքի տունը, որ կարողանա պահպանի կապը Աստծո հետ։ Աստծո տունը նրա հույսի ու հավատքի միակ լուսավոր կետն էր, որ տալիս էր ապրելու ու արարելու ուժ ու եռանդ։ Օրերս մեր նկարահանումները մեզ ուղեկցեցին մեծ Գոնդուրայի Սուրբակոպ եկեղեցի, գյուղամիջում հպարտ կանգնած մի կառույց, որը աչքի էր ընկնում ճարտարապետական բարձրաճաշակ քանդակներով ու հայկական մշակութային կոթողներով։ Հիմնադրվել 1828-30 թվականներին Արևմտյան Հայաստանից ներգաղթած հայերի այստեղ բնակեցվել են և առաջնահերթ մտածել են եկեղեցի ունենալու համար։ Դրա համար սկզբից նրանք կառուցել են փայտաշեն եկեղեցի, այստեղ եղել է փայտաշեն եկեղեցի, որը տարիների ընթացքում հրգիզվել է, չգիտենք ինչ պատճառներով, հետո որոշել են կառուցել խարաշեն արդեն։ Գյուղացիները շատ մեծ ջանքեր են դրել այդ կառուցվելու համար, անգանագություն են կատարել և վերջապես 1869 թվականին կարողացել են կառուցել այս եկեղեցին։ Եկեղեցին սկզբից ունեցել հոգևոր հողը մինչև խորհրդային տարիները, որովհետև շատ այստեղ տածեր էր պատմում, որ ժողովուրդը սկզբից եկել եկեղեցի, զանգի ձայնին հավաքվել են և կատարել են աղոթներ, պատարագներ, հետո նոր գնացել են իրենց աշխատանքներին, բայց խորհրդային տարիներին այդ վերացել է, այս վերածվել է պահեստի։ Խորհրդային միության փլուզումից հետո նորից որոշեցին բնակիչները եկեղեցու վերակառուցման հարցերով զբաղվել, անգանագություններ կատարվեց, տեսնում եք, որ վերակառուցվեց և նորից սկսեցինք այստեղ կատարել և պատարագներ և մկրտություններ և պսակատրություններ։ Մի քանի անգամ կատարվեց վերանորոգում եկեղեցու, բնակիչների հանգանագության հաշվին կատարվեց դրանք, այսինքն ոչ մեկ չի ասել և արդասահմանում բնակվող գյուղի բնակիչները լսել էին, որ ուզում են եկեղեցին վերանորոգել կամ վերանորոգվում են, նրանք ուղարկում էին գումարներ, որպեսզի իրենք ունենան մասնակցություն եկեղեցու վերանորոգման գործում։ Տեսնում եք, որ բոլորը այստեղ ինչ կատարվել է, նրանց հանգանագությունները շնորհվել են, ինչքան արդասահմանում ապրող ունենք մեզ գոնդուրացիներ, բոլոր իրենց մասն ունեն, լուման ունեն այս վերականգնության գործում։ Նոր-նոր են, ինչ ասեմ, դե խորհրդային տարիները իրենց ազդեցությունը թողել են բոլորից մոտել, դրա համար էլ հիմա, որ գալիս է արդեն պատարագները կամ հասկանաս երիտասարդությունն ավելի շատ հավաքվում, որպեսզի արդեն այդ հոգևոր ծառայություններից օգտվեն։ Գյուղի հիմնադրումից անմիջապես հետո 1869 թվականին բնակիչները կազմակերպում են եկեղեցու կառուցումը, որին մինչ այդ փոխարինել էր փայտաշեն եկեղեցին, այն կառուցել են Գյումրիից եկած վարպետները։ Եկեղեցու առաջին քահանան եղել է Տեր Հակոբ քահանա Միքայելյանը, ով աչքի է ընկել կիրթ ու հարգված առանձնահատկությամբ։ Միգուցե սա է եղել դրդապատճառը, որ գյուղում միշտ հարգի է եղել կրթությունը։ Նախ և առաջ յուրաքանչյուրի կյանքում մեծ դեր ունի եկեղեցին, հոգևոր կենտրոնները յուրաքանչյուր անձանց համար, նաև մեծ տեղ ունի դպրոցը, որտեղ յուրաքանչյուր մանուկ, յուրաքանչյուր երեխա մեծանալով գալիս է, ուսում է ստանում, կարելի ասել, գյուղի շրջանակներում, իսկ հետո արդեն գնում է մեծ քաղաքներ, ուսում է շարունակելու նպատակով։ Մեր նախնիները գաղթել են հիմնականում Էզրումից, գալով բնակվելով մեծ Գոնդուրա գյուղում, հիմնել են եկեղեցին, Սուրբ Հակոբ եկեղեցին, որը մեծ նշանակություն ունի գյուղացիների համար, թեկուզը որպես հանգստի տեղ, կարելի ասել, յուրաքանչյուր անձ գալով եկեղեցի, այստեղ աղոթելով կարող է մտքերը փոխանակել Աստծո հետ և մեծ հանգստություն զգա իրեն։ Նաև գյուղում անցկացվում է պատարագներ, գալիս է Տեր Հայրը, յուրաքանչյուր տոնին անցկացնում է պատարագները։ Ամենահետաքրքիրն այն էր, որ գյուղի եկեղեցու մատուրների մասին գիտեին մեծից փոքրը,
Զրուցելով նրանց հետ պարզ դարձավ այն, որ այս եկեղեցին շրջապատված է 7 մատուռներով, որոնք համարվում են նրա պահապանները։ Մեր Սուրբ Հակոբ եկեղեցու շուրջը կա 7 սրբատեղի։ Միգուցե դա մեր գյուղի առավելություններից մեկն է, եւ ամեն անգամ ժողովուրդը, գյուղացիները հիմնականում, երբ որ գալիս են պատարագի, անպայման Սուրբ Հակոբը մոնվառելուց հետո 7 սրբատեղներում նույնպես են մոնվառում։ Եվ շատ կարևոր է մեզ համար այդ 7 սրբատեղները։ Այս 7 սրբատեղին ինչպես թե պաշտպանում է մեր Սուրբ Հակոբ եկեղեցու կողքը, եւ ինչպես թե 7 հրեշտակներն է մեր Սուրբ եկեղեցու կողքը։ Բացի այս 7 սրբատեղիներից նաև ունենք Սուրբ, որը գտնվում է Սարում, այդ սրբի հետ կառասպել, ըստ որի ինչ որ մեկը երազում տեսնում է, որ Հիսուս Քրիստոս իջել է այդ քարի մոտ, եւ նա իր մոտ մոմ է վառում, եւ դրանից հետո արդեն ավանդույթ է դարձել, կարելի ասել, մեծ գոնդուրացիների համար, որ այցելեն Սարի Սուրբ եւ այնտեղ մոմեր վառեն։ Շատ եկեղեցիների նման Սուրբ Հակոբ եկեղեցին էլ ունի իր պատմությունը։ Վերանորոգումից հետո նրա դռները բաց են ամենքի առաջ։ Այստեղ անցկացվում են կրոնական բոլոր տիսակատարությունները, նորապսակ զույգեր են պսակադրվում ու նրա ավազանում մանկիկներ մկրտվում։